երեք հրապարակորդերթը մի տեսազայնագրություն, հա, հայտնվեց այդտեղ, նախագահականում հայտնվել է ինչ-որ մարդիկ, անհայտ մարդիկ, պատգամավոր Սարգսյանի, Հայկ Սարգսյանի, հա, ուղեկցությամբ հայտնվել է նախագահական, նախագահային ընդունելության սենյակ, որտեղ որ նստում է նախագահ, նստել է նախագահի աթոռին, նկարվել էին, զվարճացել էին և դա հրապարակել էին ձեր դիտարկումը, խնդրեմ։ Շնորհակալություն հարցի համար, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ եկել եք Ասուրիսի։ Անկեղծ ասած, երեք ես նայեցի այդ տեսանյութը և նաև տեղեկության ծանոթեի։ Առաջին հայացքից ինձ թվաց ինչ-որ ֆոտոմոնտաժ է և իրականության չի համապատասխանում, բայց հետո օրվա ընթացքում պարզ դարձավ, որ դա իրականություն է և հենց սա է ցավալին։ Հենց սա է ցավալին, որովհետև նախ հարց առաջին, որտեղ էր երկրի նախագահը, եթե երկրում չէր, ով էր իջեցրել անցաթուղթը, որպեսզի այդ անձիկ մտնեն նախագահական։ Ես հիշում եմ, որ և լրագրող, և պատգամավոր եղած ժամանակ բավականին բարդ էր նախագահական նստավայր անցնել, հազար ու մի այսպես բաներով էիր անցնում անցաթուղթի ճանապարհով և այլն։ Հիմա պիտի պարզել, որտեղ էր երկրի նախագահը, այդ թողտվությունը ում մեղքով է եղել, անցաթուղթը ով է իջեցրել, այդ անձիկ ի՞նչ նպատակով են մտել երկրի նախագահի նստավայր։ Ես կարծում եմ, այստեղ երկրի և առհասարակ անվտանգության խնդիր կա, որովհետև վաղը կարող է տվյալ երիտասարդին կամ այլ երիտասարդների որոշ ուժեր օգտագործեն և մտնեն նախագահական ահաբեկչություն կամ այլ գործողություն իրականացնելու համար։ Կարծում եմ համապատասխան մարմիններ այստեղ գործ ունեն անելու, իսկ եթե ամբողջ հասնեմ պատասխանս, պիտի ասեմ, որ այսօրվա իշխանությունները լուրջ վտանգ են սպառնում երկրի անվտանգությանը իրենց ամենաթողությամբ, իրենց այսպես թեթև վերաբերմունքով, և կարծում եմ ժամանակն է, որ հասարակությունը իր գնահատականը տա սրան, նաև քաղաքական ուժեր իրենց գնահատականը տան, կարծում եմ սրան պիտի հաջորդի երկրի նախագահի պատասխանը կամ պարզաբանումը, որովհետև վերջի վերջո սա նույնպես ինչ-որ իմաստով խորհրդանիշ է, և եթե խորհրդանիշերի հանդեպ այսպիսի վերաբերմունք կա, մենք հիշում ենք, այո, մենք հիշում ենք, թե դրոշին պատին հենած այդ պահին այդ խեղճ ու կրակ տղային ինչպես աշխատանքից ազատեցին, կարծում եմ այդ պատգամավորը նաև մանդատի հարց պիտի բարձրանա և բազմաթիվ այլ հարցեր, և պատասխան պիտի պահանջել։ Նաև, այո, այո, համապատասխան բոլոր կարույցները իրենց ասելիքը պիտի ասեն, ես ասացի, որովհետև գոնե ժամանակին ես հիշում եմ, որ բավականին այսպես արարողակարգ էր անցնում, նույնիսկ պատգամավորներ անցնելու համար, որտեվ ճիշտը դա էր, ամեն դեպքում դա կարևոր կարույց է և պիտի պահպանվի անվտանգության ծառայությունների կողմից, աշխատակազմի կողմից, մի խոսքով այստեղ լուրջ անելիք կա և այսպես բարձի թողի մանկամիտ կամ ես իրականում սրատակ միտում եմ տեսնում ցանկացած կարևոր կառույցի հանդեպ այսպիսի չակերտավոր ոտնձգությունները կամ առանց չակերտի ոտնձգությունները, ես կարծում ես կարգի չակերտավոր մանկամիտ գործողությունների արդյունքը կդառնա մի փունջ, որից արդեն մենք չենք կարողանա գլուխ հանել։ Ես ուզում եմ սկսել նրանից, որ եթե հրավիրված չի որևէ մեկը, որևէ տեղ, եթե հրավիրված չի անկոչ հյուր կամ ներխուժում որևէ տեղ, անթույլատրելի է Հայաստանում, դա կլինի բնակարան, թե պաշտոնավայր, հասարակական վայր, և չգիտեմ ինչպես կգնան, ինչ տեղ, տեղին ինչ։ Մտավել են աթոռներ, որտեղ սովորաբար նախագահը հյուրերին է ես ուզում եմ ասել, որ եթե հրավերը չկա, դա կամ քրեական գործ է, կամ ուղղակի հասարակական պարսավանքի արժանի գործ է, ուրեմ ես կարող եմ երկու բան առաջարկություն անել, առաջինը անպայման ուժեղացնել պետական հիմնարկների կամ գերատեսչությունների այդ թվում և ազգային ժողովի, նախագահականի, կառավարության շենքերի պահպանությունը, անպայման ուժեղացնել, ոչ-ոք չպետք է կարողանա ներթափանցել այդ հիմնարկները։ Ես ասում եմ նույնիսկ, եթե ահաբեկչության վտանգ չկա, բայց ինչի չկա, իհարկե կա, ահաբեկչությունը միշտ եղել է և կլինի երևի դեռ երկար ժամանակ, ուրեմն դրա անունը կարող են դնել հակա ահաբեկչություն այդ ծրագրի տակ, խիստ
պահպանություն ուժեղացնել և երկրորդը խախտողներին պատժել։ Հիմա, քանի որ ազգային ժողովի պատգամավոր են եւ այլն, ես չգիտեմ նրանք ովքեր են, ինձ համար նրանք հիմա ներթափանցող են, ուղղակի խուլիգաններ են։ Մեկը պատգամավոր է եղել, մյուսները անհայտ։ Մյուսները մանավանդ անհայտները, թող դրանով հայտնի չդառնան։ Ուրեմն հետևություններ պետք է անեն նրանց գործընկերները, նրանք ովքեր որ իրավացու են նրանց պատժելու։ Ընդհանրապես ես իմ գործընկերոջ հետ համաձայն եմ, որ չի կարելի կուտակել անհարգալից վերաբերմունք պետության նկատմամբ, մի օր նախագահական կմտնեն, մի օր կառավարություն կմտնեն, մի օր դատախազություն, մի օր ԱԱՑ, ես այդում նաև դրոշի նկատմամբ, գերմի նկատմամբ, հիմնի նկատմամբ, ընդհանրապես ուսադիրների նկատմամբ, մեր եկեղեցու նկատմամբ կարևոր չի, որը կլինի կաթոլիկ, առաքելական մեր Սուրբ եկեղեցին, թե աղանդ, միևնույն է, հոգևոր կենտրոնները նույնպես պետք է պետության կողմից պաշտպանված լինեն, այսպես ասենք, պետությունը պարտավոր է ինքն իրեն պաշտպանել և պաշտպանել իր բաղադրիչներին, հասարակական, քաղաքական և պետական մարմինները։ Ես խիստ դատապարտում եմ, դա անհարգալից վերաբերմունքից բացի համարում դա